1993 թվականի մայիսն առանձնանում է ռազմաճակատում հարաբերական անդորով։ Ադրբեջանը մի քանի ուղղություններով սկսում է ռազմական ուժ կուտակել։ Թուրքիայի չարնակում է ստանալ նորագույն սպառազինություն, ինչպես նաև մերթնդմեր նախաձեռնում տեղային գրոհներ ու ռմբակոծություններ ռազմաճակատի տարբեր հատվածներում՝ Հադրութում, Մարտունիում, Մարտակերտում, Իջևանում, Նոյեմբերանում, Կապանում, Մեղրիում։ Գրոհները հիմնականում ավարտվում են ադրբեջանական մեծաթիվ զոհերով և դինամթերքի ավարով։ Անտիտանկ ռոկետները աստեղ են երթան, ասենց ստացիոնն է, քեդինը գտրվի ասիգա, ճիշտը որոշի թանկի, եթե անշարժ է թանկը, աստեղ են խփած ռոկետը անպայման թանկին կբայտեսնի, բայց եթե գշարժվի թանկը, թարձել շատ լավ ասկորզիկը կորզածել իմացող որևէ մեկը գրնած թանկին խփել, եթե ինքը գիտնա որտեղի ծուր ինչպես պիտի երթա, ինչ արագությամբ, ճանաչի խփել։ Ինգաստեղ ունի մի հատ շատ լավ մասնակետ ընկեր, Արմեն անունը, ինքը մինչև հիմա արդեն ահագին թանկ խփած է։ Մայիսի սկզբին Դաշկեսանից հարձակում է սկսում Քարվաճառի հյուսիսի ուղությամբ։ Ծանր մարտերից հետո ադրբեջանցիները հետ են շպրտվում։ Մեկ օր անց հրետակոծվում է Բերձորի հարավային հատվածը, ինչին հայկական կողմը պատասխանում է Կուբատլուի և Վիզուլիի հրետակոծությամբ։ Ադրբեջանում կրքերը հանդարտեցնելու համար սկսվում է պաշտպանության նախկին նախարար Մեհդիևի դատավարությունը։ Զուգահեռ շարունակվում են միջազգային միջնորդությունները հրադադար հաստատելու ուղղությամբ։ Դե ուրա, խորովաս ուրա, բա։ Ուղղակի մի բաց քզի ունես փոստել։ Ակացանը հետ պրոստե նպարելու ուրա։ Երեխային դաստիարակելը բարդ են գերել։ Ոքեր ուրա։ Էն բանը։ Հոքերը, հոքերը դրվեց բրանետ, հալում է։ Հրով խշի։ Հարա, տակ, հարա։ Տակ, հարա։ Սարի մարդ ենք։ Հարա, ուսի։ Այդ կրյա չի մենակ, այդ հոտ։ Ես ինչ կրյա։ Ես կերտ ես ինչ է։ Ստեն նաբոյ է։ Նաբորա։ Շահումյանի անտառներում կռվող պարտիզաններին Խարխապուտի բարձունքում հաջողվում է ծուղակի մեջ գցել և ոչնչացնել ադրբեջանական զինուժի մի մեծ խմբի, որի մեջ են լինում օկուպացված Շահումյանի հրամկազմի ներկայացուցիչներ։ Արտուր ջան, ուր են գնալու հիմա։ Շարժվում ենք մյուս բազա, Գյուղթափան։ Այստեղից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Արդեն 24 ժամ չկա հասել ենք այստեղ։ Այո։ Ինչ կան ենք քայլելու։ 3-4 ժամ։ Բայ, բայ, բայ։ Եթե լավ քայլենք, 2 ժամում կհասնենք։ Ես սարերն ենք բարձանալու։ Ռազմական հաջողություններ են գրանցվում ռազմաճակատի այլ հատվածներում եւս։ Մայիսի 14-ին հուշկու հրետակոծության են ենթարկվում Ասկերանի Խանաբադ գյուղը և Մարտունու կարմիր շուկա ավանը։ Պատասխանատվորությունների շնորհիվ ադրբեջանական ցամաքային հարձակումը կանխվում է։ Միևնույն ժամանակ սկսում է աշխատել Սարսանգի ջրամբարի հիդրոէլեկտրակայանը։ Գործարաններում սկսում են իրականացնել տարբեր զինատեսակների վերանորոգում։ Մենք ազատ ամարտիկներ ենք, մեր գործը հայրենիք պաշտպանելն է։ Արենով վերցրած հողը չենք տա, մենք կպայինք հողը ինչքան հնարավոր է, եղած դեպքում գնանք մայի, բայց հողը կյանքում կինել չենք տա։ Նախնական համաձայնությամբ մայիսի 27-ից պետք է ուժի մեջ մտներ հրադադարի հաստատման վերաբերյալ պայմանավորվածությունը, սակայն ադրբեջանական կողմը վերջին պահին հրաժարվում է այն կատարելուց։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։